Առաջված վարկյաններից հնչելու մի գեղեցիկ ստեղծագործություն, որը հնչում է բացառապես առաջին անգամ։ Ծափարեն։ Եվ երգը նվիրվում է ձեզ, գրված է ձեր ծննդյան տոնի արդիվ, սիրով բեմահարթակը դրամադրում այս պահին երիտասարդ շատ տաղանդավոր երգիչ Սարգիս Եղիազարյանին ծափարում ենք ուղեկցությամբ Վարդան Պողոսյանի ջուրհակիր խորհրդավոր հնչողներին։ Մին աղջկա, առանց հորի էրկյուկ չկա, նյանց գինեց ու հերացավ, սիրով սիրտաս նրան հասավ, ամեն ինչ փոխվեց մեր կյանքում, սերավում ուսեց մեր սրտելում, և արևը ծակեց ջերմությամբ, մեզ լսրեց մեր սրտերը իրար կապեց, սիրով սիրտաս կեզ հասավ, մի օրով մեր ճանկացավ, ու հիմա մենք միասին ենք, լինելու ամբողջ կյանքում, իմ արելն ես դու դարձել, քո սիրով մի ջերմացրել, երջանիկ եմ, որ դու կաս, հենց իմ կյանքում, քեզ եմ սիրում, սիրող սիրտս քեզ հասավ, մի օրում երջանկացավ, ու հիմա մենք միասին ենք լինելու ամբողջ կյանքում, իմ արևն ես դու դարձել, քո սիրով իմ ջերմացրել, երջանիկ եմ, որ դու կաս, հենց իմ կյանքում, քեզ եմ սիրում։ Երազանքս այսօր կատարվեց, և հիմա իմ կողքին ես, քո սրտիկն եմ թաքում, ներս եմ մտնում, ձեր խոստովանում, սիրող սիրտս քեզ հասավ, մի օրում երջանկացավ, ու հիմա մենք միասին ենք լինելու ամբողջ կյանքում, իմ արևն ես դու դարձել, քո սիրով ինձ ջերմացրել, երջանիկ եմ, որ դու կաս, հենց իմ կյանքում, քեզ եմ սիրում, ամենասիրուն աղջիկն ես դու, իմ էությունն ես փոխել հենց դու, չեմ թողնի երբեք ես ձեռքը քո, տիրոջ պարգևն ես սեր իմ ուքով, ամենաբարի աղջիկն ես դու, իմ կյանքից առավել թանկ ես դու, չեմ թողնի երբեք ես ձեռքը քո, տիրոջ պարգևն ես սեր իմ ուքով, I'm cool.